Հանրապետական կուսակցության պատգամավոր Կարինե Աճեմյանի հայտարարության հետ կապված մենք ռազմադաշտային խորհրդի հայտարարությունն ենք ուզում հայտարարությանը ծանոթացնել, ես ուզում եմ դա ընթերցեմ։ Ռազմադաշտային հրամանատարների խորհուրդը բաղկացած է պատերազմի բովով անցած մարդկանցից, ովքեր առավել լավ գիտեն եւ գնահատում են խաղաղ խոսքի եւ համոզումի իրական ուժը։ Բռնության, միրտ ուժի կիրառումը միշտ բերում է նորանոր բռնությունների, հակադարձ համաչափ կամ ոչ համաչափ գործողությունների։ Դրա արդյունքում գոյացած ցնցումները կարող են կործանարար լինել ազգի եւ պետության համար, ինչն ըստ խորհրդի անթույլատրելի է։ Մտահոգ լինելով երկրի ճակատագրով, փորձելով խուսափել նոր վտանգավոր փորձություններից, խորհուրդը ձեռնամուխ եղավ նախաձեռնել կլոր սեղան Հայաստանի Հանրապետությունում գործող քաղաքական ուժերի մասնակցությամբ, ինչի վերաբերյալ արվեց համապատասխան կոչ առաջարկ։ Կոչին դրականորեն արձագանքեցին Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր կուսակցությունները, այդ թվում եւ իշխող ուժը Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որը սակայն հետագայում չմասնակցեց կլոր սեղանին, չնայած նախնական պայմանավորվածությանը։ Կլոր սեղանի առաջին իսկ հանդիպումների ընթացքում նկատվեց մասնակցող ուժերի որոշակի նույնական գնահատականը, երկրի իրավիճակի եւ հնարավոր զարգացումների վերաբերյալ։ Մասնավորապես կողմերը համակարծիք էին, որ առաջին, երկրում առկա է խորը համակարգային ճգնաժամ, երկրորդ, ճգնաժամից դուրս գալու համար անհրաժեշտ են արմատական խորքային փոփոխություններ, եւ երրորդ, եթե բարեփոխումներ իրականացնելու համար պատասխանատու ուժերը քաղաքական կամք եւ համարձակություն չունեն, նրանք պետք է հեռանան։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Կարինե Աճեմյանի շուրթերից հնչեցվեց այն միտքը, որ իշխող կուսակցությունը նրա կողմից ձևավորված կառավարությունը ազատամարտիկների ցանկության դեպքում կարող է հանդիպել նրանց։ Անհրաժեշտ են գտնում այդ կապակցությամբ անելու հետևյալ հայտարարությունը, պարզաբանումները։ Խորհուրդը կարող է մտնել յուրաքանչյուր կառույցի, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ երկխոսության մեջ, եթե այդ կառույցները ընդունում են երկրում ստեղծված իրավիճակի ճգնաժամային լինելը եւ պատրաստվում են գտնելու լուծումներ այդ իրավիճակի դուրս գալու ուղղությամբ։ Սակայն եթե նորից ու նորից ամրագրվելու են պնդումներ, առ այն, որ երկրում չկա ճգնաժամային իրավիճակ, այլ ընդհանրապես առկա են ժամանակավոր դժվարություններ, որ անցկացվում են ոչ թե դեկորատիվ, այլ իրական բարեփոխումներ, որ անկարողության պատճառով ոչ մի պարագայում իշխող ուժը չի զիջի կառավարման ղեկը, ապա այդ երկխոսությունը դառնում է անբովանդակ եւ անիմաստ։ Մենք առաջարկում ենք Հայաստանի Հանրապետական կուսակցությանը լուրջ մոտենալ հնարավոր երկխոսությանը, հարգել խորհրդի կողմից որդեգրված սկզբունքները, սթափ գնահատել իրավիճակը եւ չզբաղվել իմիտացիաներով եւ պոպուլիզմով։ Ահա սա մեր հայտարարությունն է։ Մենք քննարկում ենք դեկտեմբերի 10-ին համատեղ Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը համատեղ ցույց եւ հանրահավաք անելու խնդիրը։ Մասնավորապես այդ օրը մենք պիտի փորձենք կուսակցությունների հետ, ազատամարտիկներով, այսպես ճակերտների մեջ ասած, ուժի ցուցադրություն կազմակերպել, որ մենք պատրաստակամ ենք եւ մենք մեր իրավունքները պաշտպանելու ենք։ Դա կլինի Հայաստանի իշխողների համար ազդակ, որ կամ խելքները գլուխները հավաքեն, կամ մեր հաջորդ հավաքին մենք ռուսներն ինչպես են ասում, ցույց կտանք, թե այդ անտեր խեցգետիները որտեղ են ձմեռում։ Դեկտեմբերի 10-ին Հայազգային կոնգրեսը անցած տարի նախատեսվում է 5 տարի է Հայազգային կոնգրեսն անում, դա էական չի, ինչպես։ Դե խոսքը հենց դրա մասին է, երբ որ ասում եմ մենք համատեղ պիտի անենք, ոչ միայն Հայազգային կոնգրեսը, Հայազգային կոնգրես, Բարգավաճ Հայաստան, չգիտեմ, բոլոր կուսակցությունները, ովքեր համագործակցում են, հիմա ես անցած անգամ նեղացել էին, մի կուսակցության անունը չէի տվել, մնացածը խռովեցին։ Ես բոլորից ներողամիություն եմ խնդրում, մի պարզ պատճառով, եթե մոռանում եմ, հիշեք, որ ես քաղաքական գործիչ չեմ, ես ազատամարտիկ եմ եւ ընդամենը գործի բերումով ճակատագրի անհրաժեշտությունից ելնելով եմ ես զբաղվում եւ մենք տղաներով զբաղվում ենք գործով, ինչով չենք ցանկանա երբեք զբաղվել։
Խոսքը մեր իրավունքները չէ, մարդու իրավունքների մասին են ընդհանրապես եւ դրանք այնքան բազմաշերտ են։ Ես միայն մի հասարակ օրինակ բերեմ։ Հայաստանի հանքարդյունաբերությունը ուրեմն եվրոպաներն են հանքերի տերը Հայաստանի, մենք համառորեն չենք կարողանում իշխանությունից ստանալ այդ ցուցակը, իդեպ մեր հանդիպելու նախապայմանն էլ պիտի լինի, թե ովքեր են, ինչքան են տանում։ Մեր թվերով եւ դրանք սուտ թվեր չեն, տարեկան 5 միլիարդ դոլար միայն Հայաստանի հանքերից գջելվում է։ Հայաստանը դրանից ունի ընդամենը 150 միլիոն դոլար եկամուտ։ 5 միլիարդից։ Եվ ուրեմն այդ շրջանի ժողովուրդը, ովքեր հանքերին հարակից տարածքներում են ապրում, գնացեք կապան կտեսնեք ինչ աղետալի վիճակ է։ Մարդիկ քաղցկեղից մահանում են, մարդիկ դեղի փող չունեն, բժշկի փող չունեն։ Այս երկիրը մեր երկիրն է։ Մենք ընկերների գերեզմա ունենք այստեղ, թույլ չենք տալու, որ այսպես շարունակեն աշխատել։ Պիտի իմանանք, պիտի վերաբաշխենք դրա եկամուտները, պիտի մեր երկիրը ոտքի կանգնի։ Այդքան բան։ Մաքսային միության հետ կապված բոլոր խնդիրներին թող արձագանքեն Հայաստանի կուսակցությունները, խորհրդարանական ուժերը, ովքեր պատասխանատու են այս գործի համար։ Ինչ վերաբերում է Արցախի հարցին, չգիտեմ ով որտեղ ինչ կետ կդնի, մենք Արցախի հարցը լուծել ենք։ Պետք լինի կվերալուծենք։ Նագար։